Արգելի դորդներ ողջույն, այսօր շարունակելով Արցախի անսահման խոհանոցի տեսությունը պատրաստել ենք Փիփերթ Արցախյան ձևով։ Արագ անցնում ենք գործի։ Այսպիսով այս անչափ համեղ ուտեստի համար մեզ անհրաժեշտ է իհարկե Փիփերթ, գնել եմ այսօր շուկայից մի փոքր առաջ, մեզ անհրաժեշտ է Կանաչ սխտոր, նույնինք այս Թարմ սխտորի կոթը, այսպես։ Մեզ անհրաժեշտ է լինելու Թարմ համեմ, ինչպես նաև սև, Կարմիր, պղպեղ, աղ և ջուր։ Արագ խոսում ենք Փիփերթի մասին, տեսեք, ես հեռացրել եմ պոչերը ամբողջությամբ, բոլորի, շատ լավ լվացել եմ մի քանի անգամ, և հենց այսպես պետք է տապակենք։ Հիմա արագ կտրատում ենք սխտորը, կալորավուն կտորների այսպես։ Այս հատվածը կարող ենք կտրատել, կարող ենք ոչ, այն մի փոքր կոշտ է իհարկե իրեությամբ, սակայն ինչու ոչ, կարելի է նաև այս հատվածն էլ կտրատել և կիրառել։ Դնում ենք մի կողմի վրա առայժմ, մանրացնում ենք համեմը, հեռացնում ենք պոչերը, ինչպես միշտ, և մանր կտրատում ենք, ոչ այնքան մանր իհարկե, բայց միջին մանրությամբ։ Այսպես, բավական է, այսպես ամեն բան արդեն պատրաստ է մեզ մոտ, ժամանակն է մոտենալու կրակին և պատրաստելու Փիփերթը Արցախյան ոճով։ Այսպիսով արգելի ընկերներ, մեզ ոչինչ անհրաժեշտ չի, ոչ բուսայուղ, ոչ յուղ, այս տեսակ ուտեստը Արցախյան ձևով պատրաստվում է միմիայն բնական բաղադրիչներից և որևէ վնասակար բան, բացի վիտամիններից և օգուտից չի պարունակում։ Հիմա ավելացնում ենք պատրաստվող թավայի մեջ ջուր, ես կավելացնեմ մոտ 300 մլլ, կարծում եմ բավական է, ավել պետք չի, անհրաժեշտության դեպքում կարող ենք ընթացքում ավելացնել, հիմա ջուրը հասցնում ենք եռման աստիճանի, մենք նկատում ենք, որ հեղուկը արդեն եռում է և ժամանակն է ավելացնելու պատրաստի արդեն մշակված Փիփերթը, այսպես, ավելացնում ենք և թեթևակի եփում ենք մինչև Փիփերթի փափկելը, այսպես, մոտ 10-15 րոպե, առավելագույնս ոչ ավել, այսպես, թողնում ենք, որ շատ հանգիստ Փիփերթը եփվի, փափկի, կրակը իջեցնում ենք ամենա մինիմալի, և կարող եք փակել, կարող եք չփակել, կափարիչով ես փակում եմ, որպեսզի էլ ավելի շուտ փափկի Փիփերթը, եփվի։ Արգելի դեորտներ, Արցախում այս տիպի եփված Փիփերթը անվանում են թանձր ապուր, Փիփերթով ապուր, որը պատկանում է իրենց խոհանոցին, և այսօր ես որոշել եմ հենց այսպես կոչված վերակենդանացնել և ցուցադրել իմ խոհանոցում ևս, քանի որ շատ ակտուալ գարնանային կանաչիներով, լի վիտամիններով, լի մի ուտեստ է, որը հիանալի կհամադրվի կիտրոնի հետ, և տվյալ դեպքում արցախցիները օրինակ կիրառում են նաև ոչ միայն կիտրոն, այլ քացախ, ընտրում են երկուսից մեկը, այսինքն մատուցում են խնձորի քացախով, պատկերացնում եք, ես իհարկե այսօր քացախով սա չեմ մատուցելու, հենց այսպես ենք վայելելու, այդուհանդերձ ինֆորմացիայի համար որոշեցի կիսվել, կերփենք ևս 5-6 րոպե և կշարունակենք։
հոյակաբույր է տիրում ամբողջ խոհանոցում, հիանալի կանաչ հեղենի փիփերթի բույժն է տարածվել, արդեն փափկել է, սուգենք կոթերը, կոթերը նույնպես փափուկ են, դա նշանակում է, որ ժամանակն է ավելացնելու մնացած բաղադրիչները, տեսնում եք, որքան քիչ հեղուկ է այն իր մեջ պարունակում, ես դեռ մի փոքր ավելի շատ եմ լցրել, կարող եք լցնել էլ ավելի քիչ, այս տեսակ ապուրը կրկնում եմ կոչվում է թանձր ապուր, և հենց ծառայում է հենց որպես ապուր, սա ապուր է իրականում, որը արցախյան ոճով է պատրաստում. Հոստանում եմ մի օր ձեզ համար պատրաստել փիփերթով սովորական ապուր, որի մեջ կա նաև կարտոֆիլ և այլն, այսօր սա ենք պատրաստելու, հիմա ժամանակն է ավելացնելու արդեն համեմունքները, արգել ընկերներ, երբ աղը լցնում ենք կանաչի վրա, տապակվող կանաչի, լինում ենք շատ զգուշ, աղը և կանաչին իրար այդքան էլ չեն սիրում այսպես ասված, և անգամ մեկ պտունց ավելացված աղը կարող է պարզապես փչացնել ու տեստը. Ավելացնում ենք աղը, ավելացրեցինք, կարմիր պղպեղ ենք ավելացնում, քաղցր, կարող եք ավելացնել նաև կծուն, իհարկե սև պղպեղը, այսպես, բավական է, և իհարկե կտրատված սխտորը և թարմ համեմ, այսպես. Մի փոքր ես կթողնեմ ձևավորելու համար, սա հիմա տապակում ենք ևս 1 րոպե, ես հիմա կխառնեմ, և 1 րոպե անց արդեն կանջատենք և կմատուցենք. Ահա այսպիսի պարզագույն մի քանի բաղադրիչ, պարզագույն մի քանի գործողություն, և մենք ստանում ենք թերևս մոլորակի ամենաօգտակար վիտամիններով լի ուտեսներից մեկը, որը կոչվում է փիփերթը, տապակված արցախյան ոճով. Խնդրում եմ դուք էլ կիրառեք ձեր օջախներում, կրկնեք, շատ հոյակապ, ֆանտաստիկ ուտես է ստացվում, դա ես եմ ձեզ ասում. Խառնում ենք այսպես. Հրաշալի է, և այսպես կրկնում եմ 1 րոպե անց, կանջատենք և կմատուցենք արդեն սեղանին. Thank you.